Պրոստը իրեք լենինականցի։ Պրոստը կոֆե կենտրոն։ Ու Ալեքսանդր Արզումանյանը, մարդ, ով հայտնի մարդ ավելի շատ է տունը տեսել, քան տելևիզորով։ Բարի օր։ Ալեք ջան, ինչի՞ց ես հասկանում, որ մարդ գյումրեցի է։ Հիմնականում քթից ու ունքերի ձևից։ Ո՞րն է գյումրեցու ամենավախենալու կողմը։ Գլխից մի մազ պակասի Սիրած լեննականցու։ մարդու գլխից մի մազ պակաս։ Նույնիսկ սիրած մարդու։ 58-ից ստարտու ո՞ր համարի կազել է կերտա։ Ես 12-ն եմ հիշում։ 12-ը մինչև գծի հետև կերտա։ Մինչև գծի հետև։ Բայց 20-ը կերտա իծնուտից։ Դա չկա՞ 12։ 20-ն է կա, էլի կա, 28 է կա։ Այս 12-ից այն կողմ չեմ նստել։ 12-ը մինչև մեր շենքի դեմը կերտար։ Ալիկ ջան, որ իրավիճակում ես քեզ ամենաշատը գյումրեցի զգում։ Հենց ոտքս դնում եմ լեննական, կադվինս փոխվում է ամբողջովին Գյումրի ֆոնետիկ։ Պապիկի հետ փետ ջարդել ձմեռվա համար, թե պապայի հետ ներկայացման փորձ անել նոր տարվա համար։ Պապիկի հետ փետ չենք ջարդել, ինձ թվում է փետ ջարդելը։ Գյումրու որ ավանդույթն է, որ մինչև հիմա ձեր տանը կա։ Հարսանիքների ժամանակ մինչև հիմա տատիկ պապիկների կենացը ամենաառաջինն ենք մենք ըմպում։ Ու վերջում է աներձակ կծեծենք։ Ինչ է քո համար Պույ-պույ մկնիկը։ Իմ կարծիքով հայկական առաջին հորրոր ժանրի մուլտֆիլմերից է։ Իսկ մեր համար պրոստը խաղալիքի խանութ։ Միակն են այդ վաղ։ Չգիտեմ, կարող է կահը մի դաշը։ Ես խաղալիքների խանութ բանը գիտեմ, Ջակի Ջուկին գիտեմ։ Ջակի Ջուկին շորի Շորի է, խանութ է։ շորի է։ Ճաղատ ջինսի խանութ է։ Ջինսի։ Իսկ հիմա հարց լեննականցիերենից, ինչ կնշանակե ԶԲԴ։ Դուք կարող եք բացատրել Ալիկին, թե ինչ կնշանակե ԶԲԴ, իսկ հիմա հարց Մեր նախորդ հյուրից Անի Պետրոսյանից։ Մենք արդյոք կդառնանք 10 միլիոն հայ, դա Անի երազանքն է։ Մինչև 2050 թվական հələ այդ կհասկանանք։ Իսկ հիմա հարց մեր հաջորդ գյումրեցի հյուրին։ Ռաբիզի դարը ինչի՞ է կոչվում ռաբիզի դար։ Պրոստը իրեք լեննականցի էինք։ Պրոստը կոֆե կենտրոներեցինք։ Ու մարդը, որ գիտե Պույ-պույ մկնիկը, պրոստը մուլտիկ է։ Ալեքսանդր Արզումանյան։ Հատուկ լրաբերի համար։ Տենց ասի, դե։ Սիրում եմ։ Գյումրի, մենք սիրում ենք քեզ։